Պարոն Մամեջյան, 1988 երկու կարևոր բան ես ելույթում շեշտադրում մոռացա, պարոն Մելքոնյանը համայնական հռչակագրից խոսելուց ինձ ուղղորդ է շատ ճիշտ, որ ես կարևոր բան եմ հաստատել, պետք է խոսամ, տեսեք, համայնական հռչակագիր երեխեք, հունվարի 29-ին ընդունվել, Ծիծեռնակաբերդում ընթերցել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, համայնական հռչակագրում ուշադրություն, դատապարտում են համայնական հռչակագիրը, Թուրքիայի, Հայաստանի շրջափակման քաղաքականությունը և դատապարտում է Թուրքիայի նախապայմաններ դնելու քաղաքականությունը, դա համարելով հայոց ցեղասպանության չդատապարտման և չճանաչման հետևանք։ Եվ երկրորդ, էլի համայնական հռչակագիրը կոչ է անում Թուրքիային առերեսվել և հաշվերի պատմության հետ ու ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Տեսեք, Սերժ Սարգսյանի ժամանակ Հայաստանի Հանրապետությունը չէր ընդունում Թուրքիայի որևէ նախապայման Արցախի խնդրում գնալ միակողմանի զիջումների և նույնիսկ դա անվանում էր շանտաժ և դատապարտում էր Հայաստանի Թուրքիայի կողմից բլոկադան և կոչ է անում Թուրքիային ճանաչել հայոց ցեղասպանությունը, այսօր այս կապիտուլյացիայի սիմվոլները Արցախը հանձնել են, 150,000 արցախահայեր էթնիկ զտման է ենթարկվել, Թուրքիան նույնիսկ նման պահանջներ չի ներկայացնել երբեք, չէր կարող երազել, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, այսքանից հետո Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի սահմանը փակ է, մի հատ էլ երջանիկ դեպքով գնում են թուրքերի հետ հանդիպում են, Էրդողանի գիրկեն դնում են կրծքին։ Քանի որ հին հույներն ասում էին, որ ամեն ինչ հայմատության մեջ պետք է նայվի և ճշմարտությունը։ Եթե որպես հին հույների քաղաքակրթության մի փոքր մասնիկ նայեք, ուզեցի այդ հայմատությունը դուք ևս մեկ անգամ տեսնեք։ Ինչ է ասում համայնական հռչակագիրը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ 10 թվականին հայ-թուրքական հարաբերությունների, Թուրքիայի շանտաժի ու բլոկադայի քաղաքականության մասին և ինչ են անում սրանք Արցախը տալով, հայաթափելով և Հայաստանը վերածելով թուրքական վիլայեթի։ Շնորհակալ եմ։